ցանկ ընկ խոսել այս թեմայի շուրջ թե ինչու Հիսուս գնաց աշխարհից եւ այս արձին որպես երկրորդ պատասխան Հիսուս ինքն է տալիս Հովանու 16-րդ գլխում 5-ից 15-րդ համարներում որ այսօր եւս պետք է քարթանք որտեղ մեր Տերն ասում է Իմայես կերթամ զիս ղրկողին քով Եվ ձեզ մեքնալ չի արցներ ինձի թե ուր կերթաս։ Բայց որովհետև այս բաները ձեզի խոսեցա, ձեր սրտերը տրտմությունով լեցվեցան, բայց ես ճշմարիտ կասեմ ձեզի, լավ է ձեզի եթե ես երթամ, քանզի եթե ես չերթամ, مخիտարիչը ձեզ չի գար, բայց եթե երթամ, զանիկա ձեզ պիտի ղրկեմ։ Եվ երբ ինքը գա, աշխարը պիտի հանդիմանեմ մեղքի համար եւ արդարության համար։ Եվ դատաստանի համար, մեղքի համար, որ ինձ չեն հավատար, արդարության համար, որ ես իմ հորսքով կերթամ, եւ ալ զիս պիտի չտեսնեք, եւ դատաստանի համար, որ այս աշխարհին իշխանը դատապարտված է, զեստակավին շատ բաներ ունեմ ասելու, բայց հիմա չեք կարնար տանել, իսկ երբ ինքը ճշմարտության հոգին գա, ամեն ճշմարտության պիտի առաջնորդի զես, վասնզի ոչ թե ինքն իր մե պիտի խոսի, հապա ինչ որ լսե զայն պիտի խոսի, գալիքները զես պիտի պատմեմ։ Անկասից պիտի փառավորե, վածսի իմինես պիտի առնե ու ձες պիտի պատմե։ Այն բաներ այն ամեն բաները, որոնք որ հայրն ունի, իմսեն անոր համար դեզից է թե իմինես պիտի առնեմ ու ձες պիտի պատմեմ։ Որիշ խոսքով Հիսուսն ասում է՝ լավ է ձեզ համար, որ ես գնամ, որովհետեւ եթե ես չգնամ, Սուրբ ոգին աշխար չի գա։ Ինչ են նշանակում սա մարտուս համար։ Սուրբ ոգին աշխար չեր գա, եթե Հիսուսը չգնար երկրից եթե Հիսուս այս աշխարհից չգնար որն է Սուրբ ոգու դերը, որն է Սուրբ ոգու նշանակությունը, որն է Սուրբ ոգու գործը, որքանով է այն կարևոր։ Որովհետև Հիսուսի երկինք գնալու կարևորությունը հասկանալու համար պետք է հասկանանք Սուրբ ոգու գործունեության կարևորությունը։ Միջեր չհասկանանք, թե Սուրբ ոգին ինչ կարևոր գործ ունի, Եվ ուներ անելու աշխարհիս վրա չեն կարող հասկանալ թե ինչու համար էր կարևոր Հիսուսի երկինք գնալը։ Երբ այս հարցի պատասխանը գտնենք մենք մեր համար, կհասկանանք, որ Հիսուսի երկինք գնալը նույնքա պարևոր էր, որ ճապ նրա երկիր գալը։ Մենք անցյալ անգամ խոսեցինք, որ Սուրբ ոգին է մեր փրկության մատակարարը, Եվ գravakanը Սուրբ Հոգին է, որ Քրիստոսի փրկագործությունը, Քրիստոսի կատարած փրկությունը մատակարարում է մարդուն եւ նա ալ դարնում է մարդու փրկության գravakanը։ Դա եք խոսեցինք, որ Սուրբ Հոգին է մեր կյանքում Հիսուսի ներկայության յերաշխիկը։ Եթե Հիսուս երկրիս վրա լիներ, երկրիս վրա մնար, միաժամանակ նա կարող էր լինել ընդամենը մի քանի մարդկանց հետ հաշված մարդկանց հետ։ Եվ չեմ կարծում, որ այ թվականակի մեջ պետք է լինեն ես, դու, մի քանիսս։ Իհարկե ոչ, բայց Հիսուսն ասաց. «Ահա ես ձեզ հետ եմ միջև աշխարի վերջը»։ Դա հնարավոր չէ իրականացնել, եթե Հիսուս ֆիզիկապես շaroundակեր մնալի երկրի վրա։ Մենք նշեցինք, որ ուր որ գտնվում էր Հիսուս միշտ հոծ բազմություն կառավակված, բազ, եւ շատ մարդիկ, շատ լուրջ խնդիրներով, շատ լուրջ Որոblemnerով չեն կարողանում Հիսուսին մոտենալ, որովհետև շրջապատված էր Հիսուս միշտ մարդկանցով։ Նա անգամ աղөтելու ժամանակ չէր ունենում, որովհետև միշտ մարդիկ կային իր 4 կողմը, եւ դիշեները չէր քնում, աղոթքով էր անցկացնում։ Առանցնանում է, Հիսուսն ածնում է, գնում է, է Լեռներ Բարսրանում, ո՞նն այն, որ որսի կարողանա ጢրոջի հետ ժամանակ անցկացնի։ ጢրոջի հետ ጢրոջ աղոթք քանի։ Բայց Հիսուս ցանկանում էր, նայեւ լինելու քեզ այդ ինձ հետ, հետիններիս հետ։ Ճիշտ այնպես ինչպես եղավ Աշակերտների հետ։ Ճիշտ այնպես ինչպես եղավ Նիկոդեմոսի հետ, ճիշտ այնպես ինչպես եղավ Մյուս Աստոզ ավակների հետ, այդպես Քրիստոս կարևորեց ինքն եւ քո հետ լինելը, այդ իսկ պատճառով նա երկինք գնաց։ Որպեսզի Սուրբ Հոգին գա եւ Սուրբ Հոգին դառնա Քրիստոսի ներկայության, Քրիստոսի մեր կյանքում ներկայության յերաշխավորը։ Երորդ ճշմարտությունը, որ ցանկանում եմ փոխանցել ձեզ, Սուրբ Հոգու վերաբերյալ, այն է՝ որնա է Սուրբ ոքինը Սուրբ կյանքի արարիչը Սուրբ ոքինը սրբության կյանքի սուրբ կյանքի արարիչը Լավ է ձեզ համար որ ես երկինք գնամ որովհետեւ ե... առանց Սուրբ Հոգու գալստյան դուք չեք կարող սուրբ կյանքեր ապրելու եւ որ Սուրբ ոգին գա ասած նա պետք է ամտիմանի աշխարհը մեղքի համար նա պետք է ուղորթին մรรคանս դեպի սրբություն դեպի արդարություն դեպի մաքրություն սրբության կյանք ապրելու համար պարտադիր է սուրբոքու ներկայությունը աստոխոսկո մեզ ասում է թեսաղոնիկեցիներին ուղված առաջին նամակի մեջ 4-րդ գլուխ 7-րդ եւ 8-րդ համարներում Որսն ի Աստված մեզ պղծության չքանչեց, հապա սրբութիան։ Ոստի նա, որ կանարգե, ոչ թե մարդը կանարգե, հապա Աստված, որ իր Սուրբ ոգին ալ մեզ տվավ։ Որսն ի Աստված մեզ պղծության չքանչեց, հապա սրբութիան։ Աստված ընտրելով իր զավակներին, ընտրելով քեզ եւ ինձ այս աշխարից, կանչել է սրբութիան համար, եւ ոչ թե բղծության համար։ Նա ընտրել է մեզ այս աշխարից հատուկ նպատակի համար, սրբութիան կյանքը ապրելու համար։ Այս անոթները ընտրված են Աստուծո կողմից, զատված են այս աշխարից, առանձնացված են այս աշխարից հատուկ նպատակի համար։ Հին դարանում Տաճարի անոթները լվացվում էին, սրվում էին հատուկ ծիսակարգով, եւ այդ անոթները, այդ ապսեները, ամանները, բաժակները ինչ որ էր, ինչ որ կար Տաճարի մեջ այն կօգտացվում էր միայն հատուկ կրոնական ծիսակատարությունների համար այդ ապսեները չէին օգտագործում սովորական կերոխոմի համար սովորական խմելու համար կամ այլ նպատակների համար դրանք մի միայն կրոնական նշանակություն ունեցող ապսեներ էին նրանք համարվում էին սուրբ անոթներ սուրբ ապսեներ սուրբ գավաթներ սուրբ իրեր դա ճարի մեջ գտնված ամեն մեծ իր ամեն մեկ անոթ սուրբ է համարվում, որովհետև այն լվացված էր, այն սրբված էր եւ դրա նշանակությունը նա առանձնացված էր հատուկ նշանակության համար։ Նոր կտակարանում Քրիստոս ծած հայտում է, ասում է, որ ես եկա ին տաճարը հիմնելու, ին եկեղեցին հիմնելու։ Նա Մարտհարաբերեն հետո Փարիսեցիներին ասելով. «Կանդեք այդ տաճարը» մատնացույցանելով սողոմոնի կարուսաստաճարը քանդեք այդ տաճարը եւ ես այն երեք օրում կկառուցեմ նկատի ունենալով իր մարմինը եւ նա կառուցեց այդ տաճարը եւ Տուրգիրքը սովորեցնում է որ եկեղեցին Քրիստոսի մարմինն է ዛ նշանակում է որ Աստծո տաճարն է եկեղեցին իսկ եկեղեցու անդամները դուք եք Աստծո զավակները Սա նշանակում է, որ լինելով ծիրոճը եկեղեցու մեջ ամեն մեկս մեկ անոթ կանչված են սրբության կյանքը ապրելու համար, զատված են աշխարից հատուկ նպատակի համար։ Ամեն մեկըտ ունեք ձեր առաքելությունը այս աշխարում։ Ձեր նշանակությունը այս աշխարում այն ինչի համար որ Աստված նախատեսել է, ինչի համար որ Աստված կանչել է, Աստված սրբել է, Աստված մաքրել է։ Աստված ձեզ չկանչեց բացության համար հավականչեց սրբութիան համար ոստին նա որ կանարգե ոչ թե մարտը կանարգե հապա աստված որ իր սուրբ ոգին ալ մեզ տվավ նա որ այդ սրբության կյանքը չի ապրում նա ոչ թե մարտուն է անարգում դու ոչ թե հովինես անարգում նրան իրանու էս ապրում, նրան նեղացնելու համար էս այսպեսանում, ոչ, Աստուծուն է սանարգում, որովհետև քո հոգուտ մեջ ապրողը հովիվը չէ, քարոզիչը չէ, այсин եղբայրն այնիշ քույրը չէ, այլ Սուրբ Հոգին է, որ ապրում է քո մեջ որպես Աստուծո զավակ։ Եվ երբ որ մեղքես գործում, ոչ թե այն պետք էդ հักցնես հավատացյալ եղբայր քույրերիցդ, այլ այն Աստծո առաջ է գործված, որովհետև Աստված քո մեջը բնակվում իր Սուրբ Հոգಿಯով։ Աստուգը բառը մեզ համար շատ այդպես անհասկանալի կամ հերո մի բան է մեզ թվում այն։ Հերրվում գտնվող մեկն է։ Բայց Աստծո ներկայությունը Մարտուկյանքում Սուրբոքու միջոցով է այդանշանակում, որ Աստված հերրու մեկը չէ։ Հերրվում գտնվող դեզերքի ինչ որ անոնությունում գտնվող մեկը չէ։ Աստված ամեն մեկ իր զավակի հոգու մեջը, սրտի մեջը։ Դրա համար ասի մենք խոսեցինք անցյալ անգամ ծորփ հոգու միջոցով իհսումեք գորս քարակելոցում երբ անանյա անունով մի մարդ իր կնոջ սափիրայի հետ որոշեցին իրենց ստացված կիրենց ունեցած կիրենց հողը վաճառել եւ վերել եկեղեցուն նվիրաբերել բայց ճանապարհին որոշեցին խափել Եվ ամբողջ գինը չհասցեցին, tax-ը տրեցին ամբողջ գինը։ Ոչ ոչ իրենց չէր ապարտadrել, որ իրենց ունեցվածը վաճառեին։ Եվ ոչ որ իրենց չէր ապարտadrել ամբողջ գումարը տային։ Բայց որոշեցին ասել, որ ամբողջ հողը վաճառենք այսքանով, այլնիչ այդքանով այդ չէին վաճառել, այլ ավելի շատ էին վաճառել։ Եվ ինչը տեղի ունենում, 5-րդ գլուխ, 3-րդ եւ 4-րդ համարների մեջ կարդում ենք Եւ Պետրոսն ասավ Անանյային. Պետրոսը ասա, Անանյա, ինչու սատանան քո սրտից դեցուց, որ դուն սուրբ հոգին սուրտ խոսես ու աղարակի գինեն խորես կամ թագցնես։ Չէ որ քու գտեր այն, քանի որ կեցել էր ու ծախվածալ, քո իշխանությանը տակ էր։ Ինչու քո սրտիդ մեջ այս բանը |"); ոչ թե մարդոց սուրտ խոսեցար, հապա Աստծո։ Միտեղ ասում է, ինչու սուրտ խոսեցիր սուրբ հոգու դեմ։ Եվ ասում է ոչ թե մարդկանց դեմ սուր խոսեցիր, այլ Աստծո դեմ սուր խոսեցիր։ Դա նշանակում է յուրakanչուր մեղք, որ մենք գործում ենք Սուր փոխուտեմ, մենք գործում ենք Աստծո դեմ։ Յուրakanչուր մեղք, որ մենք գործում ենք Աստծո դեմ, գործում ենք Սուր փոխուտեմ։ Մեկը չի կարող հաճեցնել Աստված առանց հավատի, Սուրգիրքն այսպես է ասում։ Աներհրաը մեկը Աստուն հաճելի լինել, հաճելի թվալ, հաճելի կյանք ապրել առանց հավատի։ Որն է հավատի արկայության նշանը։ Հավատի գոյության նշանը, որն է այն հավատը, որը որ աստված ընդունում է։, է. Սուրգիրքն ասում է՝ դու հավատում ես, լավ ես անում, դևերն են հավատում։ Եվ սարսափում են։ Աստուն հัจելիի դևերի հավատը։ Ոչ։ Որոըմեն ամեն հավատ չէ, որ Աստու առաջ ընդունելի է։ Նարթիկ այսօր ասում են, թե դու քո ձեւով ես հավատում, ես իմ ձեւով եմ հավատում։ Դու քո հավատն ունես, ես իմը հավատն ունեմ։ Ճիշտ է։ Լավ ես անում հավատում ես, բայց արդյոք այդ հավատդ քո ճափանիշներով եղած հավատդ Աստծուն հաճելի է։ Որն է Աստծո ուզած հավատը։ Հավատը արտահայտված խոսքերով շատ բազում խոսքերով, շատ հոգևոր տերմիններով հարուստ հավատ, սա է Աստծո ուզած հավատը։ Շատ խոսենք, շատ խոսենք հավատի մասին, ուր որ գնանք, խոսենք, խոսենք, խոսենք հավատի մասին, սա է Աստծո ուզած հավատը։ Հավատ, որը որ արտահայտվում է հրաշագործություններով, ես այնպիսի հավատ ունեմ, որ հրաշքներ եմ ցորցում, սա է Աստծո ուզած հավատը։ Եթե ես կարողանում եմ հրաշքներ գործել, սա է Աստծո ոզած հավատը։ Կամ ամպագորգոր քարոզներ, մեծ մեծ բաներից խոսացող քարոզներ, սա է Աստծո ոզած հավատը։ Մատթեոս վետարանում 7-րդ գլուխ 21-ից 23 համարներում Տերիսուսն ասում է. Մատթեոս 7 21-ից 23 Ոչ թե ամեն ով որ ինձ տեր-տեր կսե, պիտի մտնե երկնքի իշխանությունը, հապա անիկա, որ իմ երկնավոր հոր կամքը կկատարե։ Շատեր այն օրը ինձ, ինձ պիտի ասեն՝ տեր-տեր, չէ՞ որ քո անունով եք մարգարեությունները ինք, այսինքն քարոզներ տվեցինք։ Քո անունով դևեր հանեցինք, քո անունով շատ հրաշքներ արեցինք։ Այնատեն հայտնապես անոնսպիտի ասեմ թե ես բնավ ձեզ չի ճանչնար մեգդի գացեք քովես դուք որ անորենություն կգործեիք Կարոզներով, մարգարեություններով, հրաշքներով կարող ես գravel մարդկանց սիրտը։ Կարող ես հաճելի թվալ մարդկանց, բայց ոչ Աստծո։ Աստված ընդունում է այն հավատը, որը որ գործով է ապացուցվում։ Հերու գնացեք ինձանից ովքեր, ովքեր որ մարգարեացան, ովքեր որ հրաշքներ գործեցին, ովքեր որ շատ խոսեցին, տերտեր կանչեցին եւ այլ եւ այլն, հերու գնացեք, ասա ինձ չի հետաքրում տերն ասում է։ Քանի որ ասում է անօրինություն եիկ գործում։ Աստուամայր կարևորը քո կյանքն է, քո գործերդ են, հավատը որը որ արտայտված է, քո գործերիդ մեջ, քո կյանքի մեջ, քո Աստծո կամքի հնազանդության մեջ սա է Աստծո առաջ ընդունելի հավատը։ Էական չէ, թե դու ճշմարիտ եկեղեցու անդամ ես, թե ոչ։ Էական չէ, թե դու աղանդավորական խմբերի ճես պատկանում եւ այլն։ Սա չէ Աստծո ուզած, Աստծո ուզածը կոոպրաց կյանքն է։ Դու կարող ես ոչ միայն անդամ լինես ճշմարիտ եկեղեցու, կարող ես գլուխ լինել այդ ճշմարիտ եկեղեցու, կարող ես առաջնորդ լինել այդ ճշմարիտ եկեղեցու, հովիվը կամ կաթողիկոսը լինես ճշմարիտ եկեղեցու, բայց եթե քո գործերով դու չես փառավորում Աստված, քո գործերը չեն փառավորում Աստծուն, դերը միօր կես պիտի ասի, հերոգն այն ինձանից ով անիցիալ Անេះ անտամաքության թուղթը ցույց տას, եկեղեցու պատկանելությունը ցույց տას, որ նայ այն այի ճշմարիտ եկեղեցում ես եւ այլ եւ այլն, դա Աստծոդ չի անցնում։ Դրանով կարող ես մարդկանց խոփել, բայց ոչ Աստծո։ Աստծո ուզած կյանքը մեզանից Աստծո ուզած հավատը մեր ապրած սրբության կյանք դեմ։ Քանի որ Աստված էս աշխարհից մեզ ընտրել է հատուկ նպատակի համար, որըսի ամեն մեկս օրս օրը ավելի սրբվում ենք, ավելի մաքրվում ենք։ Ու ավելի ապրենք այն կյանքը, որ նա է ցանկանում։ Օրենքը խոսում է սրբության արտաքին երևույթի մասին։ Նախ ոսում է անոցների մակրության մասին, նախ ոսում է մարմնի մակրության մասին։ Նա խոսում է ձերքի մակրության mass-ին ոդկի մակրության mass-ին զիսական անաղարտության անաղա, mass-ին էլ խոսում օրենքը բայց այս ամենի մեջ աստված մարդկանցից ակնկալում էր հասկանալ, գիտակցել կարևորությունը հոգու մակրության Հիսուս հանդիմանեց Փարիսեցիներին, որոնց համար սրբության ճափանիշը միայն արտաքին երևույթներ, որոնք սրբության կյանքը ապրում էին միայն իծույց մարդկանց, որոնք միայն արտաքին կերպարանքով էին ցույց տալիս իրենց աշխարից առանձնացած լինելը, իրենց հագուստներով, իրենց Morukov, İränz qetsvatskov, İränz chigitəm khosvatskov, İränz tseserov, İränz karonakan araroghutyunnerov, İränz outfleri sharadrutyamb yev aylen yev aylen geyetzik barrer oktagortselov, Artakin miayn yerevoytakan kerpar, miayn formaner Surp Yerevan. Yev Terisus nran tsandimanume Mat'yos avetaranum kartzum enk 23-yerd gulugh, 25-its 28-yerd hamarner Ասում է՝ «Վայ զες կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ գավաթին ու բնակին դուրսին կողմը կմաքրեք, բայց ներսեն հապշտակությամբ եւ անօրենությամբ լեցուն են»։ Գույր փարիսեցի. «Առաջ գավաթին ու բնակին ներսի կողմը մաքրեմ, որպեսի անոնց դուրսի կողնալ մաքուրը լա»։ Բայց ըսի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ կնմանիկ ծեփած գերեզմաններու, որոնք դուրս են գեղեցիկ կերևնան, բայց ներսեն մեռելներու ոսկորներով եւ ամեն կերպացություններով լեցուն են։ Ներպէս դուք դուրս են մարդոց արթար կերևնակ ու ներսեն կեղծավորությամբ եւ անօրինութիամբ լեցուն եք արտակուստ մաքուր բայց ներսից կեղտոտ հավատացյալի անունը կրում ես քրիստոնեայի անունը կրում ես օրենքները պահում ես բայց ներսը փտած ներսը չկա սրբություն, չկա մաքրություն, չկա խոնարհություն, չկա համեստություն, չկա սեր Տեր դե Հիսուս չընդունեց այս սրբության չափանիշը։ Սա դե աստվածային սրբությունը չէ։ Տեր դե Հիսուս կարևորեց ներքին սրբությունը, ներսի մաքրությունը։ Ափսեի միայն արտաքինը մի լվա, այլ ներսը մաքրի նախ եւ առաջ։ Ներսի դե մաքրությունը Տեր Հիսուս կարևորեց։ Եվ իらっしゃկերտներին էլ ասաց, որ չգիտեք որ այն ինչ որ մարդու ներսն է մտնում, այն չի պղծում մարդուն, այլ ինչ որ մարդու ներսից է դուրս գալիս, այն է պղծում մարդուն։ Ներքին մաքրություն, ներքին սրբություն։ Ո՞վ ես դու հոգուտ մեջ, ո՞վ ես դու խորուրտներիդ մեջ, ո՞վ ես դու սրտիտ մեջ։ Ինչ ես տածում հոգուտ մեջ մարդկանց հանդեպ, ինչ ես խորում, ինչ է քո դիրքը Աստծո հանդեպ, քո սրտի դիրքը Աստծո հանդեպ։ Ո՞վ է սնասում Արտաքին Երևույթը հեշտ է մակրել Քրիստոնյայի կերպարանք ստանալը այդքան էլ դժվարը բան չէ Փեշըդ միքիջ երկարացրա Մազերի ցանրվածքին միքիջ ուշադրություն դարձրա Ունկերից տեղը ճիշտ տեղը դիծ Օսթյում հագիր Փողկապ կապիր -կապ պատրաստի Քրիստոնյա Շատերի կարծիքով սա է քրիստոնեայի ճապանիշը։ Բայց ներկուստ ատելությամբ լի, նախանձով լի, չարությամբ լի, բամբաս կոտությամբ լի ուրիշների մեղքերը շարունակ աճ կմծնող, դատող, դատապարտող այս կեղծավոր, այս կեղծված սրբությունը Աստծուն ընդունելի չէ, Աստուն հաճելի չէ։ Աստված այլ սրբություն է ակնկալում մեզանից։ Դรามաբանական է, որ Մարթը Հիսուսին հավատալուց հետո, նրա խոսքը լսելուց հետո ցանկանա կատարել նրա պատվիրանները։ Երբ որ մեկն ընթանում է Քրիստոսին իր կյանքում, երբ որ մեկն ապաշխարում է, դարձի է գալիս Աստծուն ընթանում է, դรามաբանական է, որ պետք է ցանկանա կատարել նրա պատվիրանները, նրա խոսքերը ցանկանա կատարել։ Բայց փորձեք ու կտեսնեք, որ Այն գործնականում կիրառելը շատ դժվար է, համարյա անհնար։ Փորձեք կատարել պատվիրանները ձերիս կուժերով։ Կտեսնեք, որ գործնականում այն կիրառելը շատ դժվար է։ Ոմանք շեշտը դնում են հիննականում դիտելիկներ ձեռքբերելու վրա, շատ կարթան, շատ իմանան, շատ դիտություն ձեռք բերեն որը պիսի շատ խոսեն դրա մասին։ Բայց պատվիրաններ կատարելը միայն անգիր իմանալ չի Աստծո խոսքը։ Միայն գիտելիքներով լի, լինելը չէ, միայն այստեղ է գրված, այնտեղ է գրված համաների տեղի իմանալ, բարերը տարերը, նախադասություն այսպես է գրված, այնպես է։ Լավ է իմանալ Աստծո գիտությունը, բայց Աստծո ուզած սրբության կյանքը դա չէ։ Աստծո ուզած սրբության կյանքը Աստծո պատվիրանները կատարել գործնական կյանքում, փորձեք կատարել։ Ու կտեսնեք հնարավոր է այն կարելի է այն։ Գործնականում իրարը լե շատ դժվար է։ Մարդկային ուժերը եւ կամքը չեն բավականացնում։ Իմ մարդկային ուժերով իմ մարդկային կամքի դրսևորմամբ այն բավարար չէ իրականացնելու իրagorցելու աստծո պատվիրանները։ Փորձել եք անել։ Կարո՞ղ անում եք։ Հեճը։ Հեճը ո՞ղալ Տիրոջը պատվիրանները։ պրակտիկ գործնական կյանքում ես չեմ կարողանում մենակ պայքարել ճարխորությունների դեմ ինչպես կարող ես մենակ պայքարել ճարխորությունների դեմ որոնք որ շարունակ մդքումը ծակում են շարունակ գործում են ներսից մենակ ինչպես ես պայքարելու սپانությունների դեմ շնությունների դեմ պորնոկության դեմ գողության ու ստուցության դեմ այն ամենը ինչ որ մարդու ներսից է գալիս tern ասած այս ամենի ինչը շնություն, pornություն, բղծություն, գողություն, սպանություն այս ամենի ինչը tern ասած ներսից է մարդու գալիս դրսից չի մտնում մարդու ներս ներսից է գալիս մենք դրսից չենք սովորում այս ամենի ճիսա մեր մեջը, մեր էության, մեր բնույթի մեջը այն սոց վկայություներ հայոյություն անձք ես հասկանում եմ մի բան որ ես հիվանդ եմ հպարտությամբ ես ասիրությամբ նախանձով ապելությամբ ագահությամբ եւ ծุลությամբ ծամարծու հիվանդությունն է եւ ինչպես պիտի պայքարես սրա դեմ քո մարդկային ուժերով ռոմացիスタンակի մեջ պողոսարաքյանն ասում եմ 7-րդ գլուխ 18-ից 24 համարներում Կանզի գիտեմ, որ իմ ներստիս, այսինքն իմ մարմնի մեջ բարի բանը չի բնակիր, վածսը կամեցողությունը կա խովս, բայց բարին իգորս դնել չեմ կրնար։ Կանզի ոչ թե բարին, որ կուզեմ զայն կնեմ, հապա ճարը, որ չեմ ուզեր, զայն կնեմ։ Իսեթե ճուզածս բանը կնեմ, ալ ոչ թե ես կնեմ զանիքա, հապա մեղքը, որ իմ ներզդից բնակած է։ Ոստի ես կգտնեմ օրենքը, որ երբ բարին անելը կամենամ, չարինքովս կլա, վասնզի ներսի մարդուն նայելով աստծո օրենքին կհավանեմ բայց ուրիշ օրենք մը կտեսնեմ իմ անդամներուս մեջ որ իմ մտքիս օրենքին դեմ կպատերազմի եւ զիս գերի կնե մեղքին օրենքին որ իմ անդամներուս մեջը ի՞նչ խղճալի մարթամ ես ով պիտի ազատեզիս այս մահկանացու մարմնեն Պողոսարաքյանն է ասում այս խոսքերը Բարին դիտեմ գնում ենք եկեղեցի, լսում ենք որն է բարին, կարդում ենք Աստծո խոսքը, տեսնում ենք որն է բարին։ Բայց ասում եմ, բարին գիտեմ, բայց չեմ կարողանում անել։ Այնինչ որ ուզում եմ անել, այն չեմ կարողանում անել։ Այնինչ որ չեմ ուզում, այն եմ անում։ Հավատի դառնալով, Աստուն դառնալով, Աստված փոխում է մեր միտքը։ Աստված իր գիտությամբ, իր խոսքի գիտությամբ մեզ տալիս է գիտելիկ ճշմարտության վերաբերյալ, Աստո կամքի վերաբերյալ։ Մենք սկսում ենք զինվել Աստծո գիտությամբ, բայց մեր իմացածը ինչպես իգորց դնենք։ Երբ մեր մեջ, մեջ մեղքի օրենքն է գործում։ Երբ մեր մեջ մեղքն է աշխատում, Եվ այնպիսի գործերը անում, որը մենք երբեք չպետք է ցանկանայինք անելու։ Եվ այստեղ Պողոս Արաքյալը խոստովանում է, ասում է՝ «Ինչ խղճալի մարդ եմ ես»։ Ինչ խղճալի մարդ եմ ես։ Այստեղ է, որ կարիք ունես։ սուպ. Եթե սուրբokin ճугаր աշխար։ մենք սուրքյանք չենք կարող ապրել։ Դա անհնար է։ Մեր ապրած կյանքը լինելու է դեղթ Փարիսեցիների ապրած կյանքից։ Արտաքին երևույթական միայն ներքուստ ոչ։ Գոհություն Աստծո Պողոս Արաքյանն ասում է Հիսուս Քրիստոսի ձեռքով, որովհետև Հիսուս Քրիստոսը ուղարկեց մեզ Սուրբ ոքին ապրելու համար Սուրբ կյանքը այստեղ է որ հայտնվում է Աստծո ուժը Սուրբ ոքին կոչված է աստվածաշնչում Աստծո ուժը նաև նա կոչված է Աստծո մատը այո նրա մատը նրա արարող մատը այ մատը որ մեր սխտի տախտակների վրա աստծո օրենքն է գրում։ Ելից գրքում 31-րդ գլուխ 18-րդ համարում գարթում ենք, ասում է, երբ Սինալերան վրա Մովսեսին այդ խոսերը լմնցուց, Աստված վերջացրեց վկայության երկու տախտակները տվավ անոր աստծո մատովը գրված քարե տախտակները։ Աստված Մոսեսին տվեց իր մատով գրված քարե տախտակները։ Ինչ է նշանակում իր մատով գրված։ Որն է այս մատը։ Աստված այսպիսի մատեր ունի։ Նայեք։ Հոգս ու 11-ում 20-րդ համարի մեջ Ասում որ Հիսուս դև հանեց եւ մարտիկ մոտեցան Հիսուսին եւ ասացին որ նա դևերի իշխան բեզեբուգի զորությամբ է դևեր հանում։ Եվ 20-րդ համարի մեջ Տեր Հիսուսն ասում է՝ բայց եթե ես աստծո մատովը կահանեմ դևերը, ուրեմն աստծո ཐակավարությունը ձեր վրա հասած է։ Տեր Հիսուսն ասում է՝ ես Աստոմատովը կանամ դևերը։ Այս նույն պատմությունը գրված է Մարկոս Ավետարանում երրորդ գլխում, որտեղ Տեր Հիսուսն ասում է, որ մարդու ворթու դեմ որքան հայայություն անեկ, այն կներվի, բայց Սուրբ Հոգու դեմ եղած հայայությունը չի ներվի։ Այստեղից մենք հասկանում ենք, որ Աստոմատը Սուրբ Հոգին է։ Աստոմատով է, որ գրված օրենքը Աստոմատով է որ Տեր Հիսուս դևեր հանեց։ Աստոմատն է սրբության կյանքի ուրվագծողը, գծագրողը եւ արարիչը եւ գործողը։ Այն մատը, որով որ Տեր Հիսուս դևեր հանեց, այդ նույն մատը մեր միջից պատրաստ է հանելու չարը, մեղքը, մեག་ավոր ցանկությունները, ցրանք մեր ուժերով չեն, որ պիտի դուրս գա մեր միջից այլ աստծո մատով ու բարք ծիրոջ, որ Հիսուս երկին գնաց, որովհետև նա գնաց, որպեսզի իր մատն ուարկի այս, այս աշխարհ, մեր մեջ, մեր սրտերի տախտակների վրա գրելու աստծո օրենքը։ Այն մատը, որ հայտնեց Մարկարեներին, այն մատը, որ հայտնեց Դանիելին եւ մյուս մարգարեներին, այն մատը, որ դևեր հանեց, այն մատը, որ գետնի հողի վրա գրում է։ Շատերի համար անհասկանալի է թե Հիսուս ինչ էր գրում գետնի վրա մատով։ Եթե նրա մոտ বেরեցին շանության մեջ բռնված կինը։ Գետնի հողը կամենք ենք։ Մենք հողից վերծվել ենք։ Աստված իր հոգին դրեց այս հողը ռեն։ Մարմինների մեջ, որով են կենթանի հոգի դարձավ, ու կարողացավ աստծո հետ ապրել։ Իսուսի մատը աստծո հոգին է, որով նա այս հողի վրա նկարում է ጢրոջը պատկերը, արարում է մեզ իր պատկերով եւ իր նմանությամբ, իր մատով։ Աստված ուղարկեց Սուրբ Հոգին, որբիսի վերականգնի մեր մեջ աստվածային падկերը, որը որ ավիրվել էր մեղքի պատճառով։ Աստված ստեղծեց մարդուն իր падկերով եւ իր նմանությամբ, այդպես սուրբ եւ անարատ։ Այն վերականգնելու համար Տեր Հիսուս սկսեց մատով գրել հողի վրա։ Այն մատը, որ քարետ աղտակների վրա գրեց օրենքը, Աստված խոստացավ, որ ձեր քարեղեն տախտակները պիտի հանեմ նոր Մարմնэгեն սիրտ պիտի դնեմ, որի վրա պիտի Սուրբ ոգի գրի։ Աստուօրեն քա պիտի գրի մեր սրտերի մեջ, որովհետև Աստվածային падկերը վերականգնվի։ Մեր սրտերի մեջ նա պատրաստ է գործելու՝ տալու մեզ ուր, սուրբ կյանքը ապրելու։ Մեր մարդկային ուժերով երբեք չենք կարող ապրել։ Սուրբ ոգու զորությամբ կարող ենք ապրել։ Ամեն բան կարող են զիս ինձ զորացնող Քրիստոսով։ Չկա մի ողք, որ չհաղթարես։ Չկա մի կապանք, որ չկտրվի։ Սուրբ ոգու զորությամբ։ Սուրբ ոգու զորությամբ է, որ մեր կյանքերը փոխվում են։ Ոչ մեր տեսածով, ոչ մեր լսածով, այլ Աստուծո սուրբ մատովը։ Եթե հրաշքները ականատես լինեйք, ձեր կյանքը պիտի փոխվեր։ Դուք կարծում եք, եթե տեսնեիք, թե Հիսուս ինչպես է մեռելներին հարություն տալիս, դուք պետք է փոխվեք։ Եթե Էլովդեսը Հիսուսին ասաց՝ «Հրաշքներից ադ մեկ արա տեսնենք հավատանք»։ <coughs> Եթե Էլովդեսը պետք է փոխվես։ Հրաշքի ականատես լինելով։ Դե Հիսուս հրաշքաներ Էլովդեսի մոտ։ Հիսուսին խաչողներն ասացին. «Դե հրաշք արա, խաչից վարի չի, կա հավատանք»։ Եթե մարդիկ պիտի փոխվեին, Հիսուսի տեսնելով թե ինչպես է նա խաչից ազատվում, Հիսուս կազատվեր։ Հրաշքիականအတես ներենով մարդիկ չեն փոխվում։ Շատ լավ խարոզներ լսելով մարդիկ չեն փոխվում։ Դու աշխարհis ամենալավ խարոզչին լսիր, չես փոխվել։ Այսինչ քարոզիչը դուրս չի գալիս, գնամ ուրիշ քարոզիչ գտնեմ, այսինչ քարոզիչին գտնեմ եւ այլ եւ այլն։ Նոր քարոզիչ է եկել, այսինչ եկեցում գնամ լսեմ, հետո դրանից հոգտում են, գնում են ուրիշտեղ են քարոզիչ փնտրում, կանքդ չի փոխվելու լավ քարոզներ լսելով։ Կանքդ փոխվելու է Սուրբ Հոգու միջոցով։ Եթե բարեկամություն չես անում Սուրբ Հոգու հետ, Եթե Սուրբ Հոգով լծված կյանք չես ապրում, կյանքը չի փոխվելու, ոչ եկեղեցի գալով, ոչ խարոզներ լսելով, ոչ ծառայություններ անելով։ Առանց Սուրբ Հոգու մարդ չի կարող ապրել Սուրբ կյանք։, կյանք Սուրբ Հոգու զորությամբ է, որ մենք կարողանալու ենք կատարել ጢրոճը պատվիրանները։ Հասարակ օրենքը, հասարակ պատվերը դու առանց Սուրբ Հոգու չես կարող անել։ Տարական ցխելը չես կարող թարգել առանց սուրբ հոգու զորությամբ հսկամարթը այնպեսի ժայռերը շրջում եւ այլն այնուամենայնիվ բոքրի է սիգարետից չի կարողանう ազատվել որովհետեւ իր ուժերով է փորձում ազատվել մարթը տարական հասարակ սովորական թվածով մեղկերից սեփական ուժերով չի կարող ազատվել միայն սուրբ հոգու զորությամբ է որ կարող է ազատագրվել ուստի հետեւություն պետք է անենք Ամեն մեկ հավատացյալ ամեն օր շարունակ պետք է անի առաջին նախ եւ առաջ պետք է ամբողջ հոգով սրտով փափագի սուրքյան կապրելու Աստված կոմեծ սուրքյանք չի ապրելու եթե դու այդ փափագը չունես Ամբողջ սրտով հոգով եույթանք պետք է փափագես ցանկանաս սուրքյանք ապրելու Մենք Սուրբ կյանք չենք ապրում, որովհետև չենք ուզում ապրել։ Որովհետև մեղքն ենք սիրում, աշխարհն ենք սիրում։ Ո՞վ է ցանկանում Սուրբ կյանք ապրել։ Հիշեք, միայն Սուրբ կյանք ապրելով է, որ կարող ես Աստծուն հաճեցնել, Աստուն հաճելի լինել։ Եթե Սուրբ կյանք չես ապրում, ոչ միայն զզվելի ես դառնում Աստծո համար, այլ զզվելի ես դառնում ինքդ քեզ համար։ Սկսում ես ապտել ինքդ քեզ, ո՞վ ապրած կյանքը զզվելի է դառնում քեզ համար նյայ սրբութեան կյանքով է որ աստված է փառավորվելու եւ դու ել հոգեկան բավականություն է ստանալու ապրածի կյանքով ուրախանալու ես քո ունեցած հավատով սրբութեան կյանքը տալիս է երջանկություն մարդուն տալիս է ուրախություն մարդուն մեղքը խլում է այդ ուրախությունը փափագիր ամբողջ եույթամ ապրելու սուրբ կյանք երկրորդ ամեն օր խոստովաներ գիտակից ու անգիտակից մեղքերաց Ամեն օր աստծո առաջ եկ եւ մեղկերդ խոստովանից։ Գիտਾਕից մեղկերդ եւ անգիտਾਕից մեղկերդ։ Մեղքին թեթեւ մինա սիրելին է, սիրելիներ։ Մեղքը սփանող, կորցանող հատկություն ունի։ Աստծո խոսքն ասում է՝ «Սուրբ հոգին մի տրկմեցրեք»։ Մի՛ տրտ մեծեք սուրբ հոգին։ Մեղքը կարող է միայն սուրբ հոգին տրտմեցնել։ Առバտաcial մարտիկ տրթմած կյանք են ապրում։ Տախուր կյանք են ապրում։ Որովհետև մեղքի մեջ են ապրում։ Մեր ուրախության ապնու աղբյուրը երկրավոր կյանքի բարեկեցությունը չէ։ Փողի շատությունը չէ, դիրքի, ի՞նչ գիտեմ, բարձրությունը չէ։ Իսա չէ որ մենք ուրախություն է տալիս այս աշխարհիս վրա հապա սրբությունն ու մաքրությունը որ քրիստոսն այն ուրախություն է տալիս դու տրտնում ես որ դեմ ներսից սուրբոքին է տրտմած ուստի ամեն օր ամեն վայրկյան մեղկերդ խստովանիր ծիրոջը առաջ վայրկյան շուտ ազատվիր մեղկերիցդ ծիրոջը առաջ բեր խստովանիր ու աղոթքի կանգնես Խնդրեցեք եւ պիտի տրվի ձեզ։ Խնդրեցեք եւ պիտի գտնեք դուռը թակեք եւ պիտի բացվի ձեզ։ Տեր դե Իսուսն ասաց. «Ո՞վ է ձեզանից այն ծնողը, որ իր զավակը գայրնից հաց ուսի քար կտա։ Ձուկ ուսի ոց կտա։ և Այդպես եվ, դա, եւ Աստված ձեզ Սուրբ Հոգին պիտի տա, եթե խնդրեք իրանից»։ Ոստի երրորդ Ամեն օր խնդրիր, որ Աստված լծնի քեզ Սուրբոքիով։ Ամեն օր փափագեցեք Սուրբոքու լեցունությունը։ Ամեն օր ձեր աղօթքների մեջ խնդրեք Սուրբոքու լեցունությունը։ Ամեն անգամ, երբ որ աղօթքի կանգնում, թող այդ աղօթքը չլինի ձևական բնույթի աղօթք։ Չլինի այնքան, որ կարծես թե Աստծո մոտ տանաս այս նշանը, գիտե՞ք, հա, գալը չկա, հա, ռուսերեն ասած, այնպես որ նշան դրեցինք, որ աղօթքը արեցի ոչ աղօթքը Պետք է լինի արチュնավետ։ Իսկ արチュնավետ աղոթքը հավատով յեղած աղոթքն է, ամբողջ էությամբ սրտով յեղած աղոթքն է, ու ծեր աղոթքի հիմնական նյութը, հիմնական թեման ցողլին է՝ Տեր՝ Տուրին Սուրբոհով լեցունություն։ Տեր Հիսուսն ասաց իր աշակերտերին. Երուսաղեմից չհեռանաք, մինչև վերեն զորություն առնեք, մինչև Սուրբոհով մկրտվեք, մինչև Սուրբոհով լեցվեք։ Այդպեսի է չե կարող հաղտական կյանք ապրել այս աշխարի վրա առանց Սուրբոքու Տեր Հիսուս գնաց երկրից որبիսի Սուրբոքին գա որ դուք ապրեք հաղտական սուրբ կյանք այս աշխարի վրա որ ձեր կյանքով Աստված փառավորվի որ ձեր կյանքը շողշողայ այս աշխարի մեջ որ ձեր դեմքի վրա երևա Սուրբոքու նշանը Սուրբոքու հայտնությունը Սուրբոքով եւ ֆոր արաքանները լծվեցին համարցակությամբ ծառայեցին Տիրոջը Դու կարիք չունես բղավելու, գոչելու, որ ես մկրտված եմ Սուրբ Հոգով, ես լծված եմ Սուրբ Հոգով։ Հանգիստ եղիր, քողքիներդ կտեսնեն։ Մստաբար քողքիներդ կտեսնեն։ Ես չպետք է հայտարարեմ իմ Սուրբ Հոգով մկրտված լինելու մասին կամ իմ Սուրբ Հոգով լծված լինելու մասին։ Սուտ է այն մկրտությունը, սուտ է այն լծունությունը, որի մասին մենք ինքներս ենք հայտարարում։ Կի հավատացեք։ Ոնի հավատացեք այն մարդկանց, որոնք որ իրենց Սուրբ հոգով մկրտված լինելու մասին իրենք են հայտարարում։ Երբ որ առաքյանները Սուրբ հոգով լցվեցին, Սուրբ հոգին թափվեց նրանց վրա, գրված է նրանց գլխերի վրա կրակե լեզուներ երևացին։ Ինչու ոչ մեկ չի խոսում սրա մասին։ Ինչ էր այս լեզուն, ինչի համար էր այդ կրակե լեզուն գլխի վրա մարտու։ Հիսուսն ասաց՝ դուք եք աշխարհի լույսը։ <Kuh> Հայտոնոշ լեզուներով խոսեցին։ Դա ծառայության համար էր, մենք դրանենք անրադառնալու։ Դա ծառայության համար էր, դա ավետարանի խոսքի տարածման համար էր, բայց նախքան ավետարանի խոսքը տարածելը ինքդ պետք է լույս լինես։ Ամեն օր խնդրեք Սուրբ Հոգու լեցունություն։ Վերչին, չորորդ, եվ վերջին չորրորդ Ամեն օր կարթա եւ հնազանդվիր Աստծո խոսքին։ Չես կարող ապրել սրբության կյանքը առանց Աստուքանքի գիտության։ Ամեն օր կարթա եւ ամեն օր կարթածածիտ հնազանդվիր։ Սուրդիկը անգիր սովորելու համար չէ, թեւ լավ է անգեր իմանալ սուրբ գիրքը հնազանդվելու համար է աստծո օրենքը անգիր իմանալու համար չէ կրկնում եմ թեև լավ է անգիր իմանալ բայց այն տրված է մեզ որபிսի մենք դրան հնազանդվենք հնազանդվիր աստծո կամքին փափագիր կատարելու այն եւ աղոթիր օստված պիտի լեցնի քո կյանքը իր սուրբ ոգեով Այս ամենը անելով անհնար է որ սուրբ կյանքի չափը ընկ հավատացեք այս ամենը անելով անհնար է որ սուրբ կյանքի չափը ընկ ու աստված պիտի փարավորվի ձեր կյանքերով հիմա եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն այժմ ժամանակ տան աղօթքի սիրելի եղբայրներ եւ քույրեր Երկու կոչ ունեմ այսօր ուղղելու նախ կոչս ուղում եմ նրանց, ովքեր ոչ դեռ իրենց հոգին, իրենց սիրտը չեն դարձրել տաճար դա Աստծո հոգու։ Դեռ ֆրկության երիաշխիքը, ֆրկության գլավականը ճունեն։ Դրա համար հարկավոր է, որ միսի մեղկերիցը դարձի դաս։ Խոստովանես հավատաս և որոշում կայացնես այսօր ապաշխարելու, կյանքից ընդածկը ուղղելու առաստված աշխարից մեղքից կործանումից դառնալու դեպի աստված դրա համար հարկավոր է այդ որոշումը կայացնել եւ խոստովանելու մեղքերած հավատա դեր հիսուսին սրտիդ մեջ եւ べるանով դավանից ասա Տեր Հիսուս ես այսօր որոշում եմ իմ կյանքը քեզ նվիրել ես դարձի եմ գալիս ին մեղքերից Ես ընթանում եմ քեզ իմ հոգուծ ներս։ Ցանկանում եմ ապրել քեզ հետ միասին։ Քո ձերքը բռնած։ Այս երկրից վրա եւ երկնքում։ Հավիտյանս, հավիտենից։ Ամեն։ Եկրորդ կոչս ուզում եմ ուղղել բոլոր քրիստոնյաներին։ Բոլոր նրանց, ովքեր որ այս պատգամը լսում են։ Զդելի ղբայ ձեփ քրիտ։ Անհնար է Աստծուն հاجելի լինել առանց սրբության կյանքն ապրելու։ Ոչ Աստված ոչ է քո կյանքից համառնելու ոչ էլ դու։ Ոստի այսօր որոշում կայացրա Աստծուն հاجելի կյանք ապրել։ Ցանկություն հայտնել փափակ հայտնել որպես Աստված քեզ լծնի Սուրբ ոգիով։ Խոստովանիր բոլոր մեղկերդ։ Մեղկեր, որ դիտակցում ես, մեղկեր, որ չես դիտակցել անգամ, խնդրիր, որ Տերը քեզ ների, Տերը քեզ մաքրի ամբողջ հոգով ու սրտով, փափագիր, որ Տերը քեզ իր հոգියով լցնի։ Աստա՝ Տուր ինձ քո սուրբ հոգին, Տեր։ Ապրելու համար սուրբ կյանքը։ Քո սուրբ մատով գրել իմ սրտի աղտակների վրա։ Աստո օրենքը։ Եվ ծուրինչ զորությունով Սուրբ Ոհքի Աստված ապրելու Սուրբ կյանքը Եկնար որ Սուրբ հայր քեզ փառք ենք տալիս Սասնտե Խոսքիդ զորությանն ամար, որը գործում է մեր կյանքերում Սուրբ Ոհք ու ուժով Աղոցում եմ Տեր, որպիսի օրտես հիմա քո զավակները հաստական կյանքեր շնորհես ամեն մեկից Շնորհե որ Տեր հնազանդվենք այն ամեն խոսքերին, որ լսում ենք ոطاء մեջ։ Եվ հերով անի իր մեզանից ճարից բոլոր այն մտքերը, որոնք որ ցանկանում է մեզ փոկել արմատա խիլ անել ոթնից։ Օրդներիմա քո ժողովուրդը։ Եվ սուրբ հոգով լցված կյանքեր շնորհե ամեն մեկիս։ Պայրու պահպաներ մեզ քո շնորհքիտ ներքո։ Եվ առաջնորդիր մեզ ապրելու քո անվան ու փառքի համար։ Ձերքդ մեկնիր ով Տեր բոլոր տկարներին, հիվանդներին, անկացներին զորացրու ողորմիր բժշկիրով Տեր։ Հավատներս զորացրով, հայր։ Որբիսի քո գործերիդ մեջ Տեր քո անունը փառավորվի, որբիսի menkhel վկայենք ով Տեր քո գործերը։ Ամեն ուրեկ, որ մարտիկ տեսնելով եւ լսելով փառավոր են հայրը, որ երկինքն է։ Օծնիր եկեղեցիտով Տեր, հայկական։ Ամեն։ Քրիստոսի անունը դավանող ճշմարիտ հոգով եւ սրտով տաճարը սրբացրու եւ горծածիր եկեղեցիտ խոսքիդ падգամը հասանելի դարձնելու համար մեր ժողովրդին աղոթում եմ բոլոր ազգերի ու ժողովուրդների համար որ ביսի Տեր Աստվածքո սուրբ օգուտներ գործությամբ թաքես շատ եւ շատ մեղավոր սրտերի դռներ որ ביսի բացվեն այդ սրտերը Եվ ճաշակեն Քրիստոսի քաղցրության համը։ Ուրեմն թող փառավորվի քո անունը։ Մեր կյանքերում հիմա եւ միշտ եւ հավիտյանս, հավիտենից։ Եվ այժմ երթեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ հետ նինի։ Ամեն։